հարդոսի Միքայել Տեգովանիսյանի ծննդյոս ծննդյորանը ավլաբարի աղքատ բրդավաճառի ընտանիքն էր, ուր չքավորության ավելացած տգիտությունն անկարող մարդկանց դարձրել էր մանը շահամոլության գրողներ։ Նրա հայր ու եղբայրը այդ հիվանդագիտ տենդի մեջ ութ ատելություն ունեին ուսման և գիտության նկատմամբ։ Նրան հարազատ ու հասկանալի էր մնացել միայն մայրական վնասդի անհաղթարելի հավատարմությունը, որը ավաղ շատ բան չէր կարող տալ Միքայելին։ Ուսանել է նախ Հավլաբարի Սուրբ Կարապետ եկեղեցու ծխական դպրոցում, ապա քաղաքային Նիկոլայևյան երիտասարդ ռուսական դպրոցում։ Միջոցներ չունենալու պատճառով չի կարողանում գնալ Քութայիսի ուսուցչական սեմինարիայում, նույն պատճառով չի հաջողվում մտնել նաև Թիֆլիսի երկաթուղային դպրոց։ Միշտ սվարդ է, կարյալ այդ է։